Ախուրյան խոշորացված համայնքի Շիրակ բնակավայրում ձմռանց ցուրտ ամիսներին ամենամեծ հոգսը գյուղամիջից դույլերով ու տարաներով ամեն օր տուն ջուր հասցնելն է։ Մոտ 160 ընտանիք է օգտվում այս աղբյուրներից, ջրագծերը սառել են, ջուրը տուն չի հասնում։ Հələ ես քոկներով գբերեմ, երբ որ երեքը գա մեծ բաներով, սանագով տեղափոխենք դուք։ Օրական ամենակիչը 300 լիտր ջուր է անհրաժեշտ գյուղի կենցաղային նվազագույն հարցերի լուծման համար։ 70-ականներին կառուցված ջրագիծը շարքից դուրս է եկել, ամռան ամիսներին էլ բացի ջրից խողովակներով տուն են հասնում սարերի ավազն ու տիղմը։ Կեղտա ջուրը լրիվ ենք օգտագործելու չէ, պրոստը լվացք բանի, բայց հիմնական խմելու ջուրը հիմնական է աղբյուրը։ Ջուրը կերենք։ Օրական ինչքան կարելի է, վերջը կոմունալ է, բաղնիկ է, զուգարան է, ձերբով ինչքան կարելի, փոքր երեխեք կան տունը, ինչով է հնարավորություն ստեղծել մարդիկ, որ դա ամեն ինչով ապավեն իրանց տան համար։ Կարիտաս բարեսիրական հասարակական կազմակերպությունը 2016-ին գյուղում նախաձեռնել է ջրագծի կառուցում։ Ծրագրի ղեկավարը նշում է, որ Շիրակ ջրմուխ կոյուղի ընկերության հետ պայմանավորվածությունը ձեռք է բերվել բանավոր։ Արդեն 4 տարի է շինարարությունն ավարտված է, բայց ջրագիծը գործարկելու համար Վիոլիա ջուր ընկերությունը պահանջում է նախագիծ, որը չկա։ Աշխատանքները սկսել ենք, ոնց որ կեսից ավարտման փուլում Վիոլան է գնել այդ Շիրակ ջրմուխ կոյուղին, ու այն ժամանակ, երբ որ արդեն պիտի, ասենք, ջուրը պիտի միացնեին, որ գյուղացիները ջուր ունենային կամ բան, այդ ժամանակ հանդիպել ենք տեղի ներկայացուցիչի հետ, այն էլ ասել է, որ մենք չենք կարող ընդունել։ Վիոլիա ջուր ընկերության ներկայացուցիչի խոսքով որևէ նշանակություն չունի, թե ինչ պայմանավորվածություն է եղել դոնոր կազմակերպության և Շիրակ ջրմուխ կոյուղու միջև։ Նախագծի ու տեխնիկական մնացած փաստաթղթերի առկայությունն օրենքի պահանջ է, դրանք չեն ներկայացվել, այդ պարագայում կազմակերպությունը չի կարող գործարկել ջրագիծը, իսկ Վիոլիա ջուր ընկերությունը փաստացի Շիրակ ջրմուխ կոյուղու իրավահաջորդը չէ։ Ծրագրի ղեկավարը նշում է, որ բանավոր պայմանավորվածությունը ձեռք է բերվել հիմնվելով նախկին փորձի վրա։ Մարզի որոշ գյուղերում այդ սկզբունքով ծրագիրը կյանքի է կոչվել։ Կարիտասը էս իր քանի տարի երևի 97-8 թվականից կամ 2000 թվականից ճրագծերի ծրագիր է արել ու ոչ մի անգամ նախագիծ չի ունեցել։ Այն ժամանակվա պահանջներն ուրիշ են եղել, հնարավոր է այն ժամանակ բանավոր համաձայնեցնելով կամ չգիտեմ ինչ պարկ եղել չեմ կարող ասել։ Քանի որ առանց փաստաթղթի Վիոլիա ջուրը սպասարկում իրականացնել չի կարող, միակ տարբերակը մնում է Շիրակի սարերից եկող ջուրը որպես համայնքային ռեսուրս նոր ջրագծով գործարկելը, որը համայնքի վերահսկողությամբ կարող է լինել։ Շիրակի վարչական ղեկավարի խոսքով սա էլ համայնքի համար անհասանելի ծախսեր է ենթադրում, և նույն ժամանակ այդ տարբերակով սարերից եկող ջուրը կարող է չբավականացնել։ Փաստորեն կատարվել է ներդրում բարեգործ կազմակերպության ու համայնքի կողմից իրականացվել է ջրագծի շինարարություն, ծախսվել է գումար, բայց համայնքը չի ապահովվել խմելու ջրով։ Պատճառը մեկն է, շինարարությունը կատարվել է առանց նախագծի։ Տիգրան Միկուղինյան, Խանհովանիսյան, Էպիկենտրոն։